Հետական փորձություն այսպես ասած, կար ժամանակում պետք է հարմարվենք նոր զուգընկերու հետ։ Գևորգը շատ տաղանդավոր անձնավորություն է։ Ես հենց սկզբից եմ նկատել դա։ Իրար հետ, չգիտեմ, հենց սկզբից էլ ստացվեց ամեն ինչ։ Պարը շատ է դուրս գալիս, այն պարերից է, որին սպասել եմ, թե երբ եմ պարելու։ Մի քիչ շտկելու բաներ ունենք, դիրքերը իրա, խարակտերը, ձեռքերը, հա, թե չէ ոտքերը ճիշտ անում, փորձում է ճիշտ կատարել։ Պահում եք, քան որը դեռևս չի ստացվում։ Հենք թե կփորձենք հաղթահարել, ամեն դեպքում այդ ձգվածությունը, որը շատ կարևոր է պարի մեջ, մեծ հաճույքով եմ անում ու կարծես թե ստացվում է։ Քանի որ երաժշտությունը լավն է, բեմադրությունը լավն է, պասադոբլի տրամադրությունը ու այդ տարժեստվենի տոնական արարողությունը կփորձենք տեղափոխել պարահանդես հեռուստասերիալի եզրափակիչ փուլ։ Ամեն ինչ կանեմ, որ ինքը հաղթող դուրս գա այստես, հաղթանակով այս պարը բարի և հաղթի։ Գևորգ և Լուսինե, բրավո, շունչ քաշենք, Քրիստինա, ես այնպես էի կարոտել մեր նախագծում հենց իսպանական պասադոբլի և շնորակալություն Գևորգ Մարկոսյանին ձեզ հետ աշխատելու և բարը բեմադրելու համար։ Գևորգին եք ծավարում բարձը բեմադրության համար, շնորակալություն։ Հենց այն ինչ որ բնորոշում է պասադոբլը, ինչի մասին է հենց պասադոբլը, մուտքը մատադորի և այս դեպքում պարենկերուհին կատարում է կարելի ասել երեք գործողություն, կարելինի և իսպանական լեզի, և
Tiknoț matadorul e țulă. Naia ți-și pe să luțum gătel, e ierecnete sa lusine imeci, e duc și atre așa lec, flamenco i hat pasnele che șat șată în sa zum ghevorc. În pe sfârș, carțumem stați fațărea, frec. Și la galțum. Inși te sav, e vinși necateți, Sergie. Ես նկատեցի, որ երբ որ մի բան չսովորեց ամբողջ պրոյեկտի ընթացքում, դա շնչառությունը կարգավորելը պարից հետո, եթե հիմա ասենք երկու անգամ վարություն չանես, սիրտը պայթելու է այս մարդու մի օր, չեմ հասկանում ինչու։ Եվ չես էլ ծխում։ Եկամ շնչառության խնդիր ունեմ, ինձ միայն այս միշտապատը պիտի վիրատել, անպայման վիրատիկ, Եգևոր ջան, քեզ շատ կխանգարի դա, որտեղ կարող ես ավելին անել, չեմ կարծում մենք գումարին խնդիր ես վերաբերմունք նա կարող է, այո, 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 մենք քեզ առողջություն, շնորհակալություն, ինձ էլ, շնորհակալություն Սերգեյ, քեզ էլ առողջություն, պարոն Կարապետյան, առաջի բան, շատ լավ համարել, շատ լավ կատարում, ինձ շատ դուր է գալիս, երբ որ Պասադոբելը լուսվում է ազգային իսպանական, ասենք շարժումների, ֆլամենկոյի շարժումների վրա, որովհետև դրանով այս պարը հայրենիք ա ունենում, ոնց որ եւ պետք է լինի, որովհետև ինքը շատ բնորոշ է, պետք է լինի այդ տեսը, եւ Գևորգի մոտ կար այդ պարային շարժումների ճիշտ կատարումը, մարմնի դիրքը, այստեղ շատ կարևոր է մարմնի դիրքը, մինչ անգամ աչքերի արտահայտությունը, Պասադոբելում շատ կարևոր է այդ ամեն ինչը, այդ զսպվածության մեջ պետք է լինի անպայման ուշ, հաղթելու կամպ եւ ինչ որտեղ մինչեւ անգամ վախ աչքերի մեջ։ Գևորգի մոտ այդ ամեն ինչը կար, որովհետեւ ինքը ունի իր այդ աշխատելը մի մարդ, որը այդ ամեն ինչը իր մեջով անցկացրել է ժամանակին, դրա համար իրան բավականին հեշտ էր փոխանցել։ Գևորգ ջան, լավ Պասադոբելը շատ հետաքրքիր էր, թե լուծումը, թե կատարումը։ Ապրեք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Եվ մի հատ այս գեստը իսպանական չէ, Պասադոբելի բարի համար է, չէ՞, արված։ Այո։ Այստեղ ինչու՞, ես Սերգեյին եմ ուզում հարցնել, այստեղ ինչու՞ այստեղ անցկա, տեսնում եք այսպես։ Մազերի համար է երևի։ Ну գիտե որ մի ախպախման կա, հա, հետո Սերգեյ, ասել լավ։ Դες գիմանալով, էլի, լավ լուրջ, ինչ։ Ես անդրադառնամ Բեմադրությանը, որ նշեց եւս մի քանի շնորհակալություն պարոն Մարկոսյանին եւ նշեմ, որ ես նրա երիտասարդ տարիների հենց համազգեստն եմ գրում, դրա համար Գևորգի վատ բարել պարզապես անհնար էր։ Այն դուք կա, որ հակա արդեն զգացի որ դի լավ բարեմ։ Եվ լավ էլ բարեցի։ Ճանապարհ ենք Գևորգ եւ Լուսինե։ Այս դեպքում շնորհավորում եմ ձեզ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ։ Կոհես քեզնից։ Դեռ մինչև չես տեսել տեսագրությունը։ Դե իրականում կա տեխնիկապես, բայց դե եթե ժյուրին չի նշել ինչ-որ վատ բան, կարծում եմ։ Բայց վատ բան չկա, իսկապես լավ բարեցիք։ Ես ուզում եմ նշել Շուշանը, որքան լարված էր։ Շուշան Գոհես ողջ բարի ընթացքում նա չէր թարթում, չէր շնչում։ Գոհես, ուրախ ես, վերջ բարը վերջացավ, Շուշանը արտաշնչեց։ Հարգելի ժյուրի, մենք լսում ենք ձեզ։ Սերգեյ, Քրիստինա, տասը, Գագիկ, տասը, շնորհակալություն, շնորհակալություն հարգելի ջրի, հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ Գևորգ և Շուշան զույգի հերթական համարն է։